Այս միջոցառումները իրականացվում են 2005 թվականից, շուրջ 14 տարի, 15-րդ տարին արդեն, և այս միջոցառումները սկսել ենք Նարեկացի արվեստի միությունում, և 2011 թվականից նաև անցկացնում ենք Գաֆէսճեան հիմնադրամի տարածքում ամառային ամիսներին, մայիսից մինչև սեպտեմբերի վերջ, ամեն ամսվա վերջին ուրբաթուր այստեղ պարի բազդաս է։ Եվ այս միջոցառումների շնորհիվ արդեն տասնյակ հազարավոր հայ երիտասարդներ սովորել են ազգային պար, և հիմա էլ արդեն 5-րդ տարին է, որ այս մասսայականության պատճառով նաև ազգային երկու պարը առարկան արդեն որպես առարկա անցկացվում է Հայաստանի դպրոցներում, 5-ից 7-րդ դասարանում սովորում են որպես ինչպես մաթեմատիկային սովորում, ինչպես երկերաշցություն, և շուտով նաև Հայոց բանակում կանցնեն հայկական ռազմական պարեր։ Ոչ միայն սփյուռքահայերն են գալի, այլ արտասահմանցիներն էլ են գալիս և շատ մասնակցում են, իսկ մեր խմբից մասնաճյուղեր ստեղծվել են սկսած Լոս Անջելեսից մինչև Սիբիր, այնպես որ Պարսկաստանով, տարբեր Բելգիայով, Հայաստանի տարբեր տարածներում, նաև Արցախում մենք լիքը պարախմբեր ունենք, որտեղ այս բոլոր պարերը, ավանդական հայկական պարերը դասավանդվում է, և բոլոր տեղերում էլ այդ տենդենսը կա, որ ոչ միայն խմբն է սովորում պարել, այլ սովորեցնում ենք ժողովրդին, որտեղ սա ժողովրդի պարն է և ժողովուրդը պիտի պարի այս պարը։ Պարը միակ մշակույթն է, որ հոգին ու մարմինը զուգահեռ իրար հետ աշխատացնում է զորեղ, և այդ տեսանկյունից ինքը ամենազորեղ միջոցն է հայեցի դաստիարակության, ինքնաճանաչման և ազգը իրար հետ համախմբելու։ Այդ տեսանկյունից վստահաբար ամենամեծ զենքերից մեկը հայ դաստիարակելու և ընդհանուր նոր սերունդը քաղաքացի դարձնելու, կարծում եմ, ավելի մեծ զորեղ զենք գոյություն չունի։ Մարդը, որը չունի ինքնություն, որի համար այս ամենը թռվռոց է, ինքը չունի հայրենիք։ Մի անգամ, երբ որ այստեղ Կողքի փողոցում այստեղի ժողովուրդը 2015 թվականին ի Բողոքի Էլեկտրիկ Երևանի ժամանակ ցույց էին անում, և ամբողջ այդ տարածքը պարում էր, և բոլորը այստեղի մարդիկ էին, և ինձ շատերի հետ տարան ոստիկանություն և հանդիմանեցին, որ ինչի եք այսպիսի բաներ անում, եթե դուք ասեիք իրենք չէին պարի, ասի ձեր ասած մարդիկ ստրուկներն են, մենք քաղաքացի ենք դաստիարակում, ազգի զավակ ենք դաստիարակում, և երկրի զինվոր ենք դաստիարակում, և բոլոր նրանք, շնորհակալություն, և բոլոր նրանք, ովքեր հասկանում են ինչ է ինքնություն, հասկանում են, որ սա սովորական շարժում չէ, սա ռոք շարժում չէ, այլ շարժումից բխող ինքնություն և հոգեբանություն, և այն հոգեբանությունը, որ ձեր մեջ ձևավորվում է, այս մանչուկները, որ կանած են և արդեն 9-10-12 տարեկանում ամեն մեկը մի հրեղեն տեսակ է դառնում, վաղ է այս տղերքից վախենալու է թուրքը։ Պարը ինքնաճանաչման մի միջոց է, որը տալիս է քեզ ներթափանցել քո նախնիների կենցաղին, կյանքին, զգալ նրանց մշակույթը, ապրել նրանցով և տարածել այն մեզանից հետո եկող սերունդներին։ Հայկական պարը շատ առանձնահատուկ բաներ ունի, յուրաքանչյուր պար իր դինամիկ ու էներգետիկ աղբյուրներն ունի, որից շատ բան կարելի է սովորել, և հայկական պարի առանձնահատկությունը նրանում է կայանում, որ աշխարհում գրեթե գոյություն չունի նմանատիպ պարը։ Ես Բրազիլիայից եմ, տեղափոխվել եմ Հայաստան միամիս առաջ, այնտեղ պարում էի Բրազիլիայի պարախմբում համազգայինից, և 3 տարբեր դասադուններ ենք ունեցել, որ եկել են Հայաստանից Բրազիլիա մեզ ազգարակական պարը սովորեցնելու համար։ Իմ համար հայկական պարը ամենաուժեղ ձևն է, որ դու կարաս կապնվես արմատներիդ հետ, մանավանդ սփյուռքում լինելով, կարծում եմ ամենասիրուն, ուժեղ ու կարևոր բանը, որ կարա քեզ հուշի, որ դու հայրենիք ունես, որ Հայաստանը քո տունը, ու անկախ թե որտեղ ես ապրում, դու պիտի Հայաստան կաս, պիտի ստեղ լինես, ապրես ու այս հողի վրա մեռնես։ Ազգային պարի միջոցով կարողանում ենք մեր միջ գտնել հայրենիքը, կարողանում ենք մեզ գտնել, և ազգային պարը դա հոգեվիճակի, որը որ կյանքի ընթացքում մարդուն կարող է շատ բաներում օգնել։